Ուղարկիր այս վիդեոն ցանկացած աղջկա եւ նա կդառնա քո կինը։ Այս վիդեոյում 40 լեզուներով ասելու եմ, ես քեզ սիրում եմ նախադասությունը։ Գնացինք։ Ես քեզ սիրում եմ։ Ek es lev for you. Te dua. Ana bahabek. Meite zaytut. Ya tibaye kakhayu. Volimte. Obichamte. Testimo. Ai ni. Me. Wo ai ni. Melui tia. Ya alska dai. Ika vanye. Ma armastan sind. Rakastan sinua. Je t'aime. Amote. Shat amota ayo. Amote. Me shek mikhwakhar. Ish libedi sagapo. Parev gegetskuhi. Me tumhe bahut PR քարթահուն սերետլեք ակու չինտա կամու կամուն տվեցիր սերս թողեցիր հերացար սարանգ համնի դա աշ թավե միլյու ես հունդիշկեր չեչե չեմ ասում դու ես ասում եմ ես քեզ սիրում դուստի տան դարամ քոխեմ շե այյու տիամո թե յուբեսկ յա լյուբլյու ցիբյա Очин, очин. Я люблю тебя very, very очин хорошо. Tha gol agam ort. Любим тебя. Wan ku jahalam. Jakahala. Wan ku jakala hai. Hai es tavetan. Te quiero. Duin dai garudi. Չէ, սրանք ֆուրներ չեն։ Եվ վերջում ձեզ ուզում եմ ասել, որ ես ձեզ շատ եմ սիրում։ Սա ես նվիրում եմ մի շատ կարևոր մարդու եւ հույս ունեմ, որ դուք էլ այս վիդեոն կուղարկեք ձեր ընկերուհիներին եւ կշնորհավորեք նրանց Վալենտինի օրը։ Շնորհավոր աման, շնորհավոր ձեր Վալենտինի տոնը, լավ մնացեք, կհանդիպենք։